Առաջին անգամ ընտրությունների մասնակցել եմ 2018 թվականին։ Կար խնդիրներ կապված, որ չէի կարողանում ստորագրել, իրազեկություն չունեի քվեարկության ընթացքի մասին ու որպես ինձ օգնող մարդ այդ ժամանակ մայրիկս էր։ 26 թվականին իմ երկրորդ ընտրությունն էր, որին որ ես մեծ սիրով մասնակցեցի, որովհետև արդեն բավականին իրազեկ էի դասընթացներին մասնակցելու արդյունքում։ Նաև մեր քվեամարտ խաղի միջոցով էլի շատ հարցերի պատասխաններ ստացա և ավելի հեշտ անցավ քվեարկության ընթացքը, նաև մասնագետները ևս տեղեկացված էին օգնող անձի մասին։ Առաջին ընտրության ժամանակ էլ եղել է այդպես, որ ես եղել եմ դիտորդի կերպարում, իսկ արդեն այս ընտրությանը ես ինքս էի կատարում բոլոր գործողությունները, քանի որ իրազեկ էի, որ ես լիովին ունեմ դրա իրավունքը, թեկուզ մի քիչ դժվարությամբ, բայց դա իմ իրավունքն է և ես պետք է անեմ։ Ամենաառաջի պատճառը, որ չեմ մասնակցել բաց թողնված ընտրություններին, քանի որ մտածում էի, որ բավականին բարդ է լինելու։ Ընտրողները երբեմն չգիտեն իրենց ընտրության կարևորությունը։ Ես գնացել եմ ընտրության ներառական քաղաքական մասնակցության իրավունքի իրացման համար։